ինչպես իրենց Արսեն Թորոսյանն էր ասում, մեծ-մեծ անամոթաբար խորհրդարանի ամբիոնը վերածել էր իր ընտանիքի լեքսիկոնի միջավայրի։ Անամոթաբար ասում էր, որ պետք է կազմակերպված ներգաղթ իրականացնենք Հայաստանի Հանրապետություն։ Եւ այդ ներգաղթը ոչ թե վերաբերվում է արցախցիներին, ոչ թե վերաբերվում է սփյուռքահայությանը, այդ ներգաղթը ինքը շատ կոնկրետ շեշտեց, վերաբերվում է ադրբեջանցիներին։ Այս իշխանությունը դատարկում է հայության տները, որպեսզի այդ կազմակերպված ներգաղթը իրականացնի, դե իրենց ասել են 300,000 ադրբեջանցի պիտի գա բնակություն հաստատի Հայաստանում։ Իրենք այսօր զբաղված են, զբաղված չեն, լծված են այդ գործին։ Բերելու են 300,000 ադրբեջանցի